Մոտ շատ հաճելի է, խոսափողը փոխանցում ենք ծովինալին, տեսնենք դուք ինչ կերթեք մեզ համար։ Նախ սիրով եւս մեկ անգամ բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալ եմ հրավերքի համար, բոլորի կողմից։ Կերքեմ կատարումն ունե ես այն մեջ, ճիշտ ասած ստեղծագործողներին չեմ հիշում, համարեն դեպի շատ գեղեցիկ երգ։ Ահա։ Ես թվում է բոլորին ծանոթ արդեն։ Շատ լավ, երգենք, այնուհետև եթե փորձենք վերհիշել հեղինակները, եթե չհիշենք, ապա նրանք թող զանգարեն, ասեմ, որ իրենք են գրել։ Դուք փորձեք զանգարել, եթե կմիանաք հիանալի կստացվի, եթե ոչ ներողություն ենք խնդրում, 36 69 45 մեր հեռախոսը համարն է, փորձենք մեզ հետ միանալ, իսկ այս պահին եթերը տրամադրում ենք մեր երգչուհին, համեցեք։ Thank you.
շատ շնորհակալություն, շատ շատ գեղեցիկ երգի համար։